Դե ինչ բարև բոլորին, Ջորջան, այսօր մենք խաղում ենք Black Russia Moscow սերվերում։ Դե ինչ ողս, այսօր մենք կաշխատենք MCS-ում, MCS-ով չգիտի ինչա, ասեմ, այդ Ռուսաստանի ինքը բանն է, պաժառնի ծառայությունն է, ոնց որ հայերենում, Հայաստանում, այտենց էլ Ռուսաստանում պաժառնի ծառայություն կա։ Հիմա որ քաղաքում մենք ծնվեցինք, ուրեմն Արզամաս շատ բոմբա, էս MCS-ն է, չէ, էսի ստրայիտելն է, էսի 12-րդ լեվելից է, այսպես 8 լեվել է։ Ժողովուրդ ջան, ես ձեր համար ունեմ շատ լավ նորություն։ Ժող նայեք, նայեք, մի րոպե։ Նայեք, 2 օրից ստանում եմ 4 հատ էս վազվռատից ու 5 հատ իրար հետևից էս բանից, սիզոննից։ Էսի 9 հատ ես բացելու եմ ու ինչ ավտո ընկավ, մի քանի հատը պահելու եմ, ինձ ծախելու եմ, իսկ 2 հատն էլ խաղարկելու եմ ձեր մեջ։ Խաղարկելու ժող։ Ու հնարավոր է այս ավտոն էլ խաղարկենք, այս մեկը։ Այս սպորտով, մեկ էլ նիտրոյով 24-ը։ Ես հա ցույց տամ սպորտը։ Նայեք ոնց է թում։ Հեսա սպորտ, освещение, էսի ֆառերը ներկած է դեղին։ Սա ավտոյի վրա հələ որ տոնիրովկա է ալնելու, փողերս 54,000 է, էդի արդեն բոմբա։ Հարուստ ենք։ Այդքան էլ հարուստ չենք։ Նենց, ժող ջան, կկատարենք բան, 3 հատ զակազ չէ էլի, այսինքն 3 հատ պաժառ կհանգցնենք, որովհետև դրան ա մենակ հերիքում էլի։ Ժողովուրդ, էս գազ 24-ը ես առել եմ մի ամիս առաջ, ճիշտ է, մի ամիս է ես չէի խաղում էս խաղը, նոր եմ սկսել խաղալ, երեկ չէ, առաջի օրն եմ քաշել, ու ես կարոտել էի ահավոր էս խաղը, էս 24 էս, համարներն էլ այսօր եմ հանել, առաջին պապիտկից էս 8.001 ան 138-րդ ռեգիոնի համարը ընկավ։ Դե ինչ ժող ջան, չեմ ուզում ձեր գլուխները ցավացնեմ, հիմա ես հասնեմ ու միանամ։ Ժողովուրդ, մոռացա ձեզ պատմեմ, ուրեմն այսօր էս 24-ով գրեցի մուսարա բլյադի, էդիկ ֆուրա էլի, բանը մլիցեքը M5 F90-ով ընկան հետևներիցս, ժողովուրդ, ուրեմն 193 էթում եմ 24-ով, այս 24-ով սպորտ։ Ուրեմն ժողովուրդ չեն կարում հասնեն ինձի, հետևիցս կպած, բայց գալիս են, է։ Մի սենց աշ ձախ արիմ, կորցրիմ, շուտ հելամ խաղից։ Ու աբիդին գիտեք որն է, որ իրանք F90-ով Sport Plus էդի դրած կլինի երևի մլիցեքի ավտոյի վրա, չգիտեմ։ Ինձի 24-ով, որ 24-ը սպորտ է ու 2X նիտրոյով, տոլի 5X, չգիտեմ։ Իրանց այն որ անցնում էր իրանցից, էլի, այն որ շատ աբիդնի է, այն որ dislike բանին, սատրուդնիկներին այդ DPS-ի dislike pro։ Հիմա ինչ անեմ, իշտեմ տփեմ, թե ելեմ։ Լավ, լավ, Նարեկ ջան, վիդեո ես նկարում, չի կարելի։ В общем, կյանքում չառնեք M5 F90, առեք գազ 24, դրեք սպորտ ու նիտրո։ Դե ինչ, սա հասնում ենք։ Լայք դիր, բաժանորդագրվի, մինչև մենք էլ հասնենք։ Շուտ արա։ Չդրիր չեմ եթում, հա։ Ավելուն լինես։ 5 վայրկյանից եթում եմ։ 1, 2, 3, 4, 5։ Դե ինչ ժողովուրդ ջան, ես ընդունվեցի արդեն, գնում եմ, գազելը վերցրեցի, բան արեցի, մյուս վիդեոյում այդ ամեն ինչը ցույց կտամ, վայ քորա, հակառակ եմ եթում։ Մյուս վիդեոյում այդ ամեն ինչը ցույց կտամ Black Russia-ի հետ կապված վիդեոյում։ Ժողովուրդ, ես մի հատ լավ սիմուլյատոր եմ գտել, չեմ ասի այդ սիմուլյատորը ինչ է, բայց չրփելու սիմուլյատորը։ Կարաս մարդու լեվելներով ա ինքը, դու իրան, դու մարդ ես չրփում ու ուժեղացնում ես քո բանը, այդ օպիտը։ Ժողովուրդ ջան, եթե ուզում եք խաղանք, այդ լայքերը դնում եք ու բաժանորդագրվում եք ալիք։ Թե չէ նայեք, հա չեմ խաղա, կնեղանամ, պապա արև, բան եմ ասում ես ձեզ։ Հիմա, որ գոնկեն չխանգարենք, մենք մտանք պրոտիվով։ Հեսա հասանք, սա հասանք։ Всё, հասանք մեր պաժառի տեղը։ Հիմա ժող ջան, նայեք ինչ ենք անում։ Գալիս ենք ստեղ, վերցնում ենք մեր ագնիտուշիցելը ու ժողովուրդ, պահում ենք ամեն մի կրակի վրա։ Կրակը, փոքր կրակները 8 բանով են, Իսկ էս մեծերը արդեն 15-ով են, հեսա որ մեծը հանգցնենք կտենաք։ Ստեղ գազվի բալոն կա, եթե գազվի բալոնը տրաքեց, ուրեմն դուք բան եք անում։ Արդեն բան եք անում, սենց ասած կռվում եք։ Հա, կռվում եք։ Հա։ Հեսա ժող այդ 15 հատանոցներից այսի երկար ա տևում հանգցնելը, հիմա հանգցնենք։ Ժող ջան, ամեն մի զակազի համար, սենց պաժառի համար տալիս են 5-ից 6000 ռուբլի։ Երկու հոգով աշխատելու համար վատ գործ ա, բայց եթե մենակով աշխատես, շատ լավ ա։ Իսկ ես միշտ մենակով եմ աշխատում ու գոհ եմ։ Շատ լավ ա, ինձի լավ քյար ա մնում ստուց։ Որ հաշվենք ես քանի հատ զակազ եմ անում, էս 15000 բալոնչիկ, 15000 հատով բալոնչիկի այդ գազերը էլի։ Էդի շատ բոմբա։ Մեկիկ հատ էս գազովի բալոնը վեկալենք։ Ահանց ու բերենք դնենք այստեղ, որ մեզի չխանգարի։ Безопасная зона, всё։ Всё։ Հիմա մի հատ եկեք ես էս 6 հատն էլ բան անեմ ու միանամ ձեզ։ Դե ինչ ժողովուրդ ջան, ես էս զակազը վերջացրեցի, 11000 փող ստացա, չգիտեմ ինչի, ուրիշ վաղ 6-7 հազար էի ստանում։ Դե լավ ա, վատ չի։ Հիմա գրում ենք մեսլիստ ու տենում ենք հաջորդ մոտիկ զակազը ամենամոտիկ զակազը հեսա 1300 մետր։ Ա, լավ, էսի երրորդ ռանգի համար էր։ Հեսա 1400 մետր գնացինք։ Вообще-то նույն բանն ա, բայց դե, հիմա ստոպ տամ, ժող ջան, գնամ, հասնեմ ու միանամ։ Դե ինչ ժողովուրդ ջան, ես հասա, հիմա իջնենք ավտոյից ու արդեն նախ մի հատ եկեք առաջինի գազովի բալոնը տանենք, որ բան չլինի, շատ չխանգարի մեզ։ Շուտ վեկալ տանենք։ Ժողովուրդ, ասեմ, որ նոր 11000 տվեց, էդի 2x-ով ա բան անում։ Շաբաթ ու կիրակի։ Ժող ջան, հիմա ես նույն պրոցեսն եմ անելու, բայց դե ցույց չեմ տա, որովհետև արդեն անհետաքրքիր կլինի, որ բացատրել եմ էլի արդեն ինչ պետք է անենք։ Դե ինչ, պրծնեմ, միանամ։ Դե ինչ ժողովուրդ ջան, ես վերջացրեցի։ Կներեք։ Ջոր տեսխի փողս չի տալի, որ փող չտվին։ Խափին արա։ Արա խափի կարա։ Նշի։ Դե ինչ ժողովուրդ ջան, այս վիդեոյի իմաստը էս էր, ես ձեզ ցույց էի տալի ոնց աշխատել եմ չեսում։ Դե ինչ ժողովուրդ ջան, մենք վերջացրեցինք այս վիդեոն։ Ուզում եմ ասեմ, որ լայքերը դնեք, բաժանորդագրվեք ալիքին ու սպասեք հետագա վիդեոյին, որը լինելու է մի վաղը։ Այսինքն մի օրից չէ, վաղը։ Դե ինչ, պականեր բոլորին, կհանդիպենք մյուս ավելի ամենաբոմբ վիդեոյում։ Պականեր։